Քնած ես։ Քնած ես։ Քնած ես։ Չէ, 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 քնած չեմ։ Բախի քնած չես, քնի, առավոտ գործի ես։ Ես փողի համար սարսափելի արարքների եմ գնացել։ Նույնիսկ ստիպված եմ եղել առավոտը շուտ արթնանալ ու գնալ աշխատանքի։ Ինչպես խուսափել սթրեսից աշխատանքի վայրում։ Առաջինը՝ աշխատանքի չգնալ։ Կատուն ասում է, իսկ շունիկը՝ հաֆ։ Իսկ ես ասում եմ՝ ուշ եմ քնել, շուտ եմ հելել, վատ եմ։ Դուք երբևէ ձեր կոլեգաներին նայելով մտածել եք. «Վաու, իսկական գանձեր են, հարմար կղզի լիներ, թաղեի»։ Լավ, հիմա սա լսի։ Եթե պատրաստես 20 անգամ, խոհարար չես դառնա։ Եթե նկարես 20 նկար, նկարիչ չես դառնա։ Բայց եթե սպանես մի մարդու... Okay, հարուստ թե բարձր ասա, հարուստ։ Okay, հարուստ, հարուստ, հարուստ։ Խնդրում եմ, թույլ տուր ավարտեմ։ Okay, okay, հարուստ թե սիրուն։ Հարուստ։ Okay, հարուստ թե հայտնի։ Հարուստ։ Իսկ ո՞նց հետս ամուսնացար։ Որովհետև հիմար էի, հասկանում ես, սիրահարվել էի։ Չար կախարդն ինձ անիծել է, և այդ անեծքն ինձ ստիպում է օրերս անցկացնել պառկած վերմակի տակ։ Իմ սերը կօգնի ազատվել անեծքից։ Կարիք չկա։ Ո՞րն է ձեր ամենավատ կողմը։ Ես շատ ազնիվ եմ։ Ա, ես չեմ կարծում, որ դա վատ կողմ է։ Ես թքած ունեմ, դու ինչ ես կարծում։ Ալկոհոլը երբեք պատասխան չէ։ Ալկոհոլը հարց է, իսկ պատասխանն է՝ այո։ Ինձ գումար է պետք։ Դժվար է հավատալ, բայց ինձ գումար է պետք։ Ինչ կա, ո՞նց ես։ Սարսափելի է։ Ինձ վատ եմ զգում, դեպրեսիայի մեջ եմ։ Ա, հաջորդ անգամ ասա լավ եմ ու բերանդ փակի, բոլորը թքած ունեն։ Հաղորդման հովանավոր mysushi.am։ Համեղ պատրաստում, արագ առաքում։ Հավաքիր քո սեփական սեթը 5 ռոլից բաղկացած ու ստացիր 20% զեղչ։ Կայքի հղումը ներքևում։ Լսել եմ, շատ արագ ես հաշվում, ծայրահեղ։ Շատ լավ։ 31 անգամ 17, 47։ Դա նույնիսկ մոտ էլ չէր, բայց արագ էր։ Բարի գալուստ մեր թիմ։ Գիտեք ինչ, ես այսօր աշխատանքի էի, բայց դա ամենավատը չէ։ Ամենավատն այն է, որ ես աշխատանքի էի երեկ նույնպես, բայց դա էլ ամենավատը չէ։ Ամենավատն այն է, որ ես վաղն էլ եմ աշխատելու և այդպես մինչև կյանքիս վերջ։ Դու ինչպես կարողացար։ Մեզ լքեցիր աղջկա համար։ Փոխեցիր ընկերությունը սիրո հետ։ Այո, այո, այո։ Այ, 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 փորս ահավոր ցավում ա։ Դե որովհետև դատարկ ա։ Ես էլ ասում եմ, ինչի ա գլուխդ միշտ ցավում։ Երկու բան, որոնցով չեմ կիսվում Instagram-ում։ Առաջինը՝ փող։ Երկրորդը՝ հարաբերություններ։ Ես չեմ կիսվում այդ երկուսով, որովհետև ոչ մեկը կա, ոչ էլ մյուս։ Ուզում եմ սովորական մարդկային միլիոն դոլար։ Երբ որոշեցի ուտել կոտլետ, հասկացա, որ չկա լավաշ, չկա կոտլետ, չկա ընկեր, չկա ընկերուհի, չկա փող, չկա աշխատանք, չկա ինքնավստահություն, չկա հասարակական կյանք, չկա մեքենա, չկա նպատակ։ Գրողը տանի։ Այսօր ինձ կպնելը հեչ լավ միտք չի, խորհուրդ եմ տալիս։ Թող ոչ մեկ ռիսկի չգնա։ Okay, ընկեր, ասի, որը կնախընտրես՝ ունենալ 30 միլիոն դոլար, թե 30 միլիոն իրական ընկեր։ Հեշտ, 30 միլիոն իրական ընկեր։ Ինչու՞։ Ես ուղղակի կխնդրեմ նրանցից յուրաքանչյուրին տալ ինձ 5 դոլար, իսկ նրանք իրական են ու կտան ինձ այդ գումարը։ Եվ ես կունենամ 150 միլիոն դոլար։ Հետո կառաջադրվեմ նախագահի պաշտոնի համար։ Բում, 30 միլիոն ձայն արդեն կա։ Հրաշալի է։ Հետո կսկսեմ բիզնես։ Օրինակ, շոկոլադի ֆաբրիկա կամ նման մի բան, որովհետև ես արդեն ունեմ 30 միլիոն հաճախորդ։ Դու իրոք մտածել ես այդ մասին։ Հետո շոկոլադի հատը կվաճառեմ 1 դոլարով։ Ու կասեմ իմ իրական ընկերներին, որ օրական մեկ հատ շոկոլադ գնեն։ Այդպես կստացվի 30 միլիոն դոլար ամեն օր։ Օ, Աստված իմ։ Մինչև սրճելը ես ատում եմ մարդկանց։ Իսկ սրճելուց հետո ինձ դուր է գալիս ատել մարդկանց։ Տուր ինձ 5000 դրամ։ Ինչու՞։ Կոնֆետի համար։ Հա-հա, դրանով մի աշխարհ կոնֆետ կգնես։ Իսկ ես այլ բան եմ ասում։ Հիշիր, անհնարին ոչինչ չկա, եթե դու ստախոս ես։ Ես 30 տարեկան եմ, հերիք է ինձ հարցնեք ինչն է դուր գալիս, իսկ ինչը չէ։ Ինձ դուր է գալիս փողը եւ ուտելիքը։ Ու ինձ դուր չի գալիս փողի կամ ուտելիքի բացակայությունը։ Էս էլ քեզ պատաս։ Ես հիմա այնպես ֆինանսական աղետի մեջ եմ, որ եթե ընկերուհիս որոշի գնա հարուստի մոտ, ես էլ եմ հետը գնալու։ Իսկ հիմա ուզում եմ տեսնել քո ամբողջ ուժը։ Այ այդ վերջինը իզուր։ Օ, ոչ, գրողը տանի։ Կապ չունի հակառակորդի ուժը։ Քանի անգամ էլ ընկնես, պիտի ոտքի կանգնես։ Սա է կյանքը։ Վաու։ Ես էլ չեմ ատում երկուշաբթիները։ Գիտեմ, մեծանում եմ։ Ատում եմ ողջ շաբաթը։ Մի եղիր ձանձրալի զավակ։ Ծնողներիդ զարմացրու թոռնիկներով։ Ի գործ։ Գտիր ընկերուհի, ասում էին ինձ, նա քեզ կերջանկացնի։ Ասում էին ինձ, բայց ինչ չէին ասել, որ այդ ընկերուհու համար միշտ ինչ-որ բաներ պիտի առնեմ։ Սիրելիս, ինձ ինչ-որ համովիկ բեր։ Տեր Աստված։ Չեմ տեսնում։ Դու ինչ նկատի ունես։ Դու հիմա ինձ չես տեսնում։ Ոչ։ Բայց ջեռոցն ու լվացքի մեքենան տեսնում ես, չէ՞։ Տեր Աստված, ես այնպես եմ հոգնել։ Դու դա ասում ես ամեն օր, իսկ երբ հոգնած չես։ Երբ քնած եմ։ 911, կարծես ընկերս մահացել է։ Հասկացա, հիմա համոզվիր, որ իսկապես մահացել է։ Շատ լավ։ Վերջ, իսկ հիմա ինչ։ Կարոտել եմ քովիդի այն շրջանը, երբ մոտս գալը օրենքով արգելվում էր։ Վերադարձրեք այդ շրջանը։ Ես ձեզ ստուգանում եմ։ Դուք ինձ ստուգանում եք։ Այո, տիկին։ Դուք գիտես, թե ով է իմ հայրը։ Իսկ ինչ է, ձեր մայրը ձեզ չի ասել։ Ասա ով ես դու, ասեմ ով է քո ընկերը։ Միլիոնատեր եմ։ Ես եմ քո ընկերը։ Սիրում եմ արևապաշտպան ակնոցներ, որովհետև աննկատ կարող եմ նայել սրան։ Ներողություն, ձեր հաշիվը։ Ես կվճարեմ։ Սպասիր։ Իսկական տղամարդը չի կարող նայել, թե ինչպես է վճարում կինը։ Հիմա կարող ես։ Այսօր ոչ մեկ չշնորհավորեց իմ ծնունդը։ Բայց խնդիր չկա, մեկը իմ ծնունդը այսօր չէր։ Ինչ ես անում։ Կայք եմ պատրաստում որբերի համար։ Գերազանց ընկեր ես։ Ապա նայիր, լավ։ Բայց ոչինչ չեմ տեսնում։ Տնային էջ չունի։ Ահա։ Ինչու ես անվերջ նայում այն սարքին, որը քեզ չարացնում ու զայրացնում է։ Դե որ ոչինչ բաց չթողնեմ։ Իսկ ինչ պիտի բաց թողնես։ Ես անկեղծ չգիտեմ։ Իսկ ձայնագրությունն ու մշակումը կատարվել է X Production-ում։ Այստեղ կարող եք ձայնագրել ձեր ապագա համաշխարհային հիթերը։ Էջի հղումը նույնպես ներքևում։